Հաջորդիվ Վագն Վերմիշյանին մեղսագրված է խարդախության իրականացում։ Տեսեք, մենք այս մեղադրանքների մասին խոսելուց չենք կարող խուսափել ժպիտներից, ծաղրից և հեգնանքից, որովհետև մեղադրանքները, գիտեք, մեկը մյուսից այոց ծաղելի և ծաղրի արժանի են, որովհետև առնվազն մեղադրանք եզրույթին չեն բավարարում։ Այստեղ Վագն Վերմիշյանը մեղադրվում է այն բանի համար, իբր թե խարդախությամբ Զոհրաբ Հովհաննիսյանից հափշտակել է 2.5 միլիոն դրամ, սա մեղադրանքն է։ Հիմա գանք իրադարձություններին։ Զոհրաբը Հովհաննիսյան Վագն Վերմիշյանի ազգականներից մեկի որդին է։ Իրեն զանգահարել են, ասել են, մենք ապեզ է ստանալու շինթույլտվություն կամ անկալման համար, թեթևացնեմ, ցանկանում ենք շինթույլտվություն ստանանք, անհրաժեշտ է նախագիծ։ Վերմիշյանը ասել է, ես չեմ կարող ձեզ նախագիծ տալ, բայց գիտեմ մարդկանց, ովքեր ձեզ նախագիծ կարող են տալ։ Գումարի համար միայն նախագծային անհրաժեշտ է 2.5 միլիոն դրամ գումար։ Եվ այդտեղից մի մասը փոխանցվել է Գագիկ Փանոսյանին, ով կրկին շատ մեծ պարծանքով և հպարտությամբ զգացումով ասեց, որ մենք Վահագն Վերմիշյանից պատվեր էինք ստացել, դա մեզ համար չափազանց մեծ պատիվ էր, իրականացրել ենք նախագծային աշխատանքները։ Այսինքն, վերցնելով այդ 5000 ԱՄՆ դոլարը, Վահագն Վերմիշյանը դրա մի մասը, շուրջ 2500 ԱՄՆ դոլարը փոխանցել է Գագիկ Փանոսյանին։ Հասկանալ է պետք մի քանի բան։ Մինչև շինթույլտվությունը անձը պետք է ունենա նախ շենքի հատակագիծը, նախագիծը, սա մեկ աշխատանք, և երկրորդ հատվածը պետք է ներկայացնի դիմում քաղաքապետարան շինթույլտվություն ստանալու համար։ Այսինքն, պարոն Վերմիշյանը գումարի մի մասը հատկացրել է նախագծային աշխատանքները իրականացնելուն, որից հետո պետք է արդեն մնացած գործընթացը իրականացվեր, և դժբախտաբար արդեն կալանավորվեց, և այս գործընթացը ասեցվեց։ Հիմա տեսեք, խարդախությունը ինչ է իր էության մեջ, ուրիշի գույքը վստահությունը չարաշահելու կամ խաբեության միջոցով հափշտակելն է։ Հիմա գանք պարոն Զոհրաբ Հովհաննիսյանին, դատարանում ասում է, ես ինձ խաբված չեմ զգում, իմ վստահությունը չարաշահված չէ, հակառակը Վահագն Վերմիշյանը ինձ օգնել է շատ դժվարին մի հարցում, որի լուծմանը ես չէի կարողանում հասնել։ Եվ սա հիմք հանդիսացավ, որ իր տուժողի դատավարական կարգավիճակը դադարեցվի, իսկ տուժող է այն անձը, ում պատճառվել կամ կարող է պատճառվել նյութական, գույքային կամ այլ տեսակի վնաս։ Հիմա եթե դատարանը ընդունում է, որ Զորաբին Հովհաննիսյան չի պատճառվել որևէ վնաս կամ չէր էլ կարող պատճառվել, դադարեցնում է իր լիազորությունները, այս անձն հստակ ասում է, իմ վստահությունը չարաշահված չի եղել, ինձ Վագն Վերմիշյանը չի խաբել, այսինքն բացակայում է այստեղ հափշտակության հանցակազմը խարդախության միջոցով։ Երբ որ այս գործը նախագծվում էր, քրեական գործը նախագծվում էր, խնդիր էր դրված ամեն ձևով վարկաբեկել Վահագն Վերմիշյանին։ Եվ սա է պատճառը, որ իրեն մեղադրեցին կաշառքների մեջ, խարդախության մեջ, ապօրինի ձեռնարկատիրության զբաղվելու մեջ, բայց գիտեք ինչպես է, Վահագն Վերմիշյանը քաղաքներ է նախագծել Աֆրիկայում, Կեմպինսկի ամենահանրաճանաչ հյուրանոցն է, հյուրանոցներից է Արաբական Միացյալ Էմիրություններում, Ռուսաստանի առանցքային օդանավակայաններից մեկի Շերեմեցիվեի տերմինալների վերանորոգմամբ է զբաղվել, եղել է 3 ճարտարապետներից մեկը, ովքեր իրավունք ունեին ՌԴ տարածքում նախագծել հատուկ ծառայությունների, գաղտնի հատուկ ծառայությունների շենքերը, շինությունները, մարդ, ով ունեցել է 600 ճարտարապետից բաղկացած թիմ, բերել մեղադրել, որ օրինակ 5000 դոլար
խարդախություն պետք է աներ, կամ առհասարակ պետք է գումար հափշտակեր կաշառքներ ստանալ, այն պարագայում, երբ Վահագն Վերմիշյանը շատ հանգիստ կարող էր չզբաղեցնել Կոմիտեի նախագահի պաշտոնը եւ իր, այսպես ասած, միլիոնները վաստակել։ Բայց անձը, գիտեք ինչպես է, հասել է մասնագիտական պիկի, գումար վաստակել է, անուն վաստակել է, ամեն ինչ իր համար ստեղծել էր եւ եկել էր Հայաստան, որպեսի իր գիտելիքները եւ ունակությունները ներդներ։ Ընդ որում հետաքրքիրը որն է, Վահագն Վերմիշյանին վարչապետը անձամբ է խնդրել, որպեսի, որպես մասնագետ, որպես ոլորտի գիգանտ գալ զբաղեցնել Կոմիտեի նախագահի պաշտոնը։ Այսինքն Վահագն Վերմիշյանը Գյումրիից Երևան չի քայլել, քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ չի եղել, քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամներից որևէ մեկի հետ փոխկապակցված չի եղել։ Եղել է շատ խոշոր, շատ խոշոր ոլորտի մասնագետ, ճարտարապետ, եւ Փաշինյանը նրան հրավիրել է, որպեսի զբաղեցնի այդ պաշտոնը։ Եվ ես ցանկանամ, որպեսի մեր ունկնդրի համար ի վերջո պարզ լինի շարժառիթը, քանի որ սա չափազանց կարևորում եմ, շարժառիթը մեկն էր. Վահագն Վերմիշյանը թույլ չէր տալիս, որպեսի կոռուպցիոն ռիսկերը կյանքի կոչվեն։ Պատկերացրեք, մի ամբողջ ոլորտ պետք է իր միջոցով անցներ, կլիներ պետական շենքեր, շինություններ, վերանորոգումներ եւ տարատեսակ այլ հարցեր, այսինքն Վահագն Վերմիշյանը խոչընդոտում էր։ Հաջորդիվ, երբ որ Փաշինյանը իր Փարքի գագաթնակետին էր, մենք սահրապարակային է եղել, Վերմիշյանը Փաշինյանի կաբինետում միակ պաշտոնյան է եղել, ով տեսախցիկի առջև բանավեճի մեջ է մտել Փաշինյանի հետ, Փաշինյանի ասացները կասկածի տակ է դրել, ֆինանսների, էկոնոմիկայի նախարարներին ասել է, նիստին, կառավարության, որ դուք սխալ եք անում, ասել է, որ մենք պետք է ինտելեկտուալներ հոսք ապահովենք, իսկ այսօր տեսնում ենք, թե ինչպիսի միգրացիոններ հոսքներ են տեղի ունենում, ասել է, որ մենք մետաղ չպետք է արտահանենք, հակառակը պետք է մետաղ ներմուծենք, իսկ արտահանումները մեր շատ խոշոր պաշտոնյաներից մեկի մենաշնորն է, եւ նմանատիպ բազմաթիվ խնդիրներ։ Այսինքն Վերմիշյանը չհասկանալով, որ մի ամբողջ պետական կոռուպցիայի մեջտեղում է կանգնում, մտածում էր ինքը պետությանն է ծառայում, միշտ էր իրեն պետք էր մեկ ուսացնել, որպեսի էս ամեն ինչը կյանքի կոչվեր, իսկ այն ինչ տեղով ունեցավ հետո, էս ամեն ինչը ամրապնդեց։ Այսինքն Վերմիշյանը չլինելով ԿՊԱ-ական, չլինելով Փաշինյանի թմի անդամ, լինելով հրավիրյալ մասնագետ, խոչընդոտում էր նրանց կոռուպցիոն իրենց ցանկությունները կյանքի կոչելու հարցում, եւ սա էր պատճառը, որ Վերմիշյանը հայտնվեց քրեական հետապնդման թիրախում, հայտարարվեց իշխանությունների թիվ 1 թշնամի, ձերբակալվեց եւ կալանավորվեց, եւ նրան էլ մեղսագրվեցին արարքներ, կաշառքներ, խարդախություններ, ապօրինի ձեռնարկատիրություն, որպեսի հանրությանը կերակրեն այն ստով, թե տեսեք, մեր թմի անդամ էր, կաշառք ստացավ, մենք իրեն ձերբակալեցինք, դատապարտեցինք։ Սա է ամբողջ իրական։ Շատ մեծ դժբախտության մասին եմ ցանկանում խոսել, եւ այդ դժբախտության անունն է մնացական Մարտիրոսյան։ Անկեղծ ասած, ես իմ գլխարկը հանում եմ, ինչպես ռուսներն են սիրում ասել, եւ խոնարհվում եմ մնացական Մարտիրոսյանի առջև իր մասնագիտական գիտելիքների եւ հմտությունների համար։ Մնացական Մարտիրոսյանը ինձ հանդիպած, չեմ վախենում այդ ձևակերպումից, ամենապրոֆեսիոնալ դատավորն է, ամենապրոֆեսիոնալ դատավարագետն է, միակ դատավորը, ում նախագահությամբ նիստի ժամանակ ես ինձ վրա զգում եմ լարվածություն, որովհետև իմ առջև կանգնած է շատ մեծ պրոֆեսիոնալ, ահռելի տեղեկատվական մասնագիտական բազա ունեցող մասնագետ, կրկնում եմ, ով բացառիկ հարգանք ունի դատական համակարգի
մեջ եւ ունի բացառիկ ունակություններ։ Ես շատ անկեղծ ասացի իմ դիտարկումը։ Ինչու եմ ես պարոն Մարտիրոսյանին դժբախտություն ձևակերպումով բնորոշում, որովհետև պարոն Մարտիրոսյանը իր մասնագիտական ներուժը ներդրեց Վահագն Վերմիշյանին դատապարտելու հիմքում, եւ անգամ իր իսկ կողմից լավ կաշառքը հասկացանք, մյուս դրվագները հասկացանք, լավ ինքն իր որոշմամբ դադարեցնում է դուժողի լիազորությունները, արձանագրելով, որ դուժողը որևէ վնաս չի կրկնել, կրել, եւ անգամ խարդախության հանցակազմով Վահագն Վերմիշյանին ճանաչում է մեղավոր։ Կամ մենք 2-3 տարի սպասեցինք, որպեսի դատակոչը սպարվեր, որովհետև պան Վերմիշյանին Մարտիրոսյանը պահում էր կալանքի տակ, որովհետև մնար ազատության մեջ վկաներին նկատմամբ ճնշում կգործադրեր։ Եվ երբ որ դատակոչը սպարվեց, մի մեկ տրամաբանական լուծում էր հարկավոր, ենթադրվում, որ պետք է ազատ արձակվի պարոն Վերմիշյանը, իսկ ինչ եղավ, մնացական Մարտիրոսյան արձանագրեց, որ ես գտնվեմ խորհրդակցական սենյակում, հնարավոր է ինչ-որ վկայի լրացուցիչ հարցակնելու անհրաժեշտություն ունենամ, եվ այդ լրացուցիչ վկային, եթե ես ուզենամ հարցակնեմ, Վերմիշյանը կազդի նրա նկատմամբ։ Այսինքն շուրջ 18 գրավի միջնորդություն մերժելով, բոլոր մեղադրանքներով մեղավոր ճանաչելով, պարոն Մարտիրոսյանը շատ ցավով եմ ասում, որովհետև մշտապես իր մասնագիտականով ես հիացել եմ եւ կրկնում եմ, գուցե չափից անկեղծ էս պնդումը, ինքը միակ դատավորն է, ում ներկայությամբ, ում նախագահությամբ դատական նիստելու ես լարվածություն եմ զգում, որովհետև ինքը միակ դատավորն է, ով կարողանում է ճնշում գործադրել դատավարության կողմերի վրա, խոսքը մասնագիտական ճնշման մասին է։